Քո հրաշքն ամեն օր ուղերձների շարք, լավագույն նվերը, որ ակնկալում եմ քեզնից։ Մենք շարունակում ենք ուղերձների շարքը, որը կրում է «Ինչպես է հավատքն օգնում ինձ ապրել» անվանումը։ Այսօր խոսելու ենք երկնային իրականությանը հավատալու մասին։ Այս շարքի նախորդ ուղերձների մեջ ես խոսել եմ այն մասին, թե ինչպես է հավատքն օգնում ինձ ապրել։ Քեզ մոտ անշուշտ կարող է հարց առաջանալ, թե ինչ տարօրինակ վերնագիր եմ ընտրել այսօրվա ուղերձի համար, ինչ կապ ունի նվերը, որը ակնկալում եմ քեզնից հավատքի կյանքի հետ։ Սիրելի բարեկամ, ես իմ ամբողջ սրտով հավատում եմ հոգևոր աշխարհի մասին Աստվածաշնչի փոխանցած ճշմարտություններին, և հատկապես մեծ փափագով փափագում եմ հնազանդվել Տեր Հիսուսի փոխանցած պատվիրաններից մեկին, որը վերաբերում է երկնքում գանձեր դիզելուն։ Ընթերցենք Մաթեոսի ավետարան 6-րդ գլխի 19-21 հատվածը. «Ձեզ համար գանձեր մի դիզեք երկրի վրա, որտեղ ցեցն ու ժանգն ապականում են, և որտեղ գողերը սողոսկում են ու գողանում, այլ ձեզ համար երկնքում գանձեր դիզեք, որտեղ ոչ ցեցը, ոչ ժանգը չեն ապականում, ոչ էլ գողերն են սողոսկում ու գողանում, որովհետև որտեղ ձեր գանձն է, այնտեղ էլ ձեր սիրտը կլինի»։ Ինչպես է հավատքն օգնում ինձ ապրել։ Ես չեմ ձգտում այս երկրի վրա գանձեր դիզելուն։ Այս ոլորտում մեծագույն մրցակցություն և կատաղի պայքար է տիրում։ Մարդիկ դիրք, ազդեցություն և ունեցվածք են փախցնում իրարից, փորձում են չեզոքացնել մեկը մյուսին, դիմում են տարբեր հնարքների, որպիսի իրարից առաջ ընկնեն այս երկրի վրա գանձեր դիզելու և ազդեցություն ու իշխանություն ունենալու մրցավազքի մեջ։ Իսկ ես այլ բան եմ փափագում։ Ես ուզում եմ, որ իմ գանձերը երկնքում կուտակվեն, և դու կարող ես այդ հարցում ինձ օգնել։ Հենց այս պատճառով եմ այսօրվա ուղերձը վերնագրել «Լավագույն նվերը, որ ակնկալում եմ քեզնից»։ Այո, դու կարող ես այսօր ինձ օգնել, որպիսի երկնքում իմ գանձերն ավելանան, և եթե կուզես նման նվեր ինձ մատուցել, եթե օրհնաբեր է քեզ համար մեր ծառայությունը, և երախտապարտ ես Աստծուն քո հրաշքն ամեն օր քաջալերական ուղերձների համար, որոնք ամեն օր տարածվում են համացանցի անծայրածիր հնարավորությունների շնորհիվ, հասնելով հազարավոր մարդկանց և քաջալերելով նրանց հավատքի կյանքի և աստվածապաշտության ընթացքի մեջ, ապա սիրով կասեմ, թե ինչպես կարող ես անել այնպես, որ մեր գանձերը երկնքում ավելանան։ Ընթերցենք Եբրայեցիս 6-րդ գլխի 10-րդ խոսքը. «Որովհետև Աստված անարդար չէ, որ մոռանա ձեր գործերը և այն սերը, որ նրա անվան հանդեպ ցուցաբերեցիք ծառայելով սրբերին, որոնց հիմա էլ ծառայում եք»։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, եթե թույլ տաս, որ մեր ուղերձների միջոցով մենք ծառայենք քեզ, եթե այսօր ուղղակի աղոթես, որպեսզի Աստծու Սուրբ Հոգին քեզ ցույց տա այն ամենակարևոր բանը քո կյանքում, որն Աստծուն հակառակ է, և աղոթքի մեջ որոշում կայացնես, որ այդ մեղքը հեռացնելու ես քո կյանքից Աստծու օգնությամբ և քո կամքի կատարած հաստատ որոշումով, ապա դա լավագույն նվերը կլինի ինձ համար։ Ավելի լավ նվեր ես չեմ կարող պատկերացնել։ Աստված երբեք չի մոռանա այն ծառայությունը, որ մենք արել ենք քեզ, և օգնել քեզ, թե կուզ մեկ քայլով մոտենալու Աստծուն։ Դա մեծագույն գանձ է, որը մենք կուտակում ենք երկնքում։ Ես նման բան չեմ խնդրում ամեն օր, սակայն կարծում եմ տարվա մեջ մեկ օր կարելի է նվեր ակնկալել քեզ ճանաչող մարդկանցից։ Ես գուցե քեզ չեմ ճանաչում, բայց ամեն օր աղոթում եմ քեզ համար, երբ աղոթում եմ քո հրաշքն ամեն օր քաջալերական ուղերձների ու գնդիրների համար։ Իսկ դու պատրաստ ես այսօր աղոթել քո հրաշքն ամեն օր ծառայության համար և քո ապաշխարությամբ ավելացնել մեր երկնային գանձերը։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես, և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։